Անցած շաբաթ ազգային ժողովի ընդունած դեղերի մասին նոր օրենքը մտավախություն է առաջացրել դեղերի ներկրմամբ ու վաճառքով զբաղվող ընկերությունների շրջանում։ Օրենքի ջատագովների պնդումները, թե այն մրցակցային բարենպաստ պայմաններ է ստեղծելու ոլորտում, գործարարների մոտ թերահավատություն է առաջացրել։ Տավուշի մարզի սահմանամերձ բնակավայրերի դեղատների տերերը նամակով դիմել են ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուքյանին և մտահոգություն հայտնել, թե օրենքի գործարկումից հետո մարզերում բացի Հայաստանի ամենախոշոր Նատալի ֆարմ ընկերությունից մյուս բոլորը դուրս կմղվեն շուկայից։ Առաջին խնդիրը, որ բարձրացնում են մանրածախ դեղի առևտրով զբաղվող ընկերությունները, դա այն է, որ լիցենզիաների տարբերակում է մտցվում ներմուծողների համար և մանրածախ վաճառքով զբաղվողների համար, ինչը նախկինում չի եղել։ Ավելին, պայմաններն են բարդացվում, և ըստ էության այդ պայմանները կարող են բավարարել միայն նրանք, ովքեր մինչ այս պահը մոնոպոլ դիրքերում էին, հիմա իրենք էլ կբավարարեն այդ պայմանները։ Մարուքյանի կարծիքով դաշտում խաղի կանոնները կփոխվեն միայն մանրածախ առևտրով զբաղվողների համար։ Այսինքն դուրս է գալիս, որ մանրածախ առևտրով զբաղվողին ասում ենք, դու ներմուծմամբ մի զբաղվիր, ներմուծմամբ զբաղվողը կզբաղվի, դու գնա նրանից վերցրու և վերավաճարիր։ Եվ վերավաճառելու արդյունքում պարզ է, որ գները թելադրողը, գների վրա ազդեցություն ունեցողը շարունակելու են մնալ մոնոպոլ ընկերությունները։ Առողջապահության նախարարն անցած շաբաթ ազգային ժողովում հակառակը պնդեց, ասաց, թե օրենքը լրջորեն բարեփոխելու է դեղերի շուկան։ Ներկրող ընկերությունները վաճառքով զբաղվելու իրավունք չեն ունենա, ինչն ըստ նրա գնային քաղաքականության իմաստով ավելի լայն հնարավորություններ կտա փոքր դեղատներին։ Նոր օրենքով մեծածախ ամբողջ գործընթացը, որը չէ լիցենզավորվում մինչև այս օրենքը, արդեն իսկ լիցենզավորվելու է և տարանջատվել է մեծածախը և մանրածախ ամբողջ գործընթացը։ Վանաձորում դեղերի ներկրմամբ և վաճառքով զբաղվող փոքր ընկերություններից մեկի սեփականատեր Գառնիկ Սահակյանը միջդեռ չի վստահում կառավարության ներկայացուցիչների պնդումներին։ Համոզված է, որ բոլոր խոշոր ներկրողները գործելու են գրանցված երկու անվանումներով, մեկը որպես ներկրող, մյուսը որպես վաճառող ընկերություն։ Վանաձորի Տիգրամետ փողոցի վրա կա առնվազն երևանյան խոշոր ներկրողների դեղատներ մի 15 հատ։ Նրանք այդ դեղատները ինչ են անելու։ Դրանք իշխանությունները ժողովրդավարությունը վայելող ընկերություններ են։ Ինչ պետք է անել։ Պետք է ճյուղը կտրեն, որի վրա իրանք նստած են։ Պատգամավոր Էդմոն Մարուքյանն ուսումնասիրել ու պնդում է, օրենքի ուժի մեջ մտնելուց հետո դեղերի գներն էլ ավելի են աճելու Հայաստանում։ Կարծում եմ, որ դեղերի գները ոչ թե պետք է բարձրանան, այլ հակառակը պետք է նվազեն, հաշվի առնելով, որ առաջին անգամ Հայաստանում օրենքի ուժով ընդունվել է, փաստացի, որ պետությունը խառնվելու է դեղերի շուկային, այսինքն պետությունը կանոնավորման գործընթաց է սկսելու։ Սպասենք 1-2 ամիս ու կտեսնենք սպառողների համար է, թե չէ։ Նկատի ունեմ գները, կաճեն թե չէ։ Ես վստահ եմ, որ գներն աճելու են։ Իրենք պնդում են, որ ոչ մի բան էլ հնարավոր է էժանանա, հիմա սպասենք տեսնենք, այդ ինչի հաշվին է էժանանա։